Մշակվածվուշկը տաված ձեռագործտիկնիկներ անկողնային պարագաներ։ Ամենը պատրաստված է Շիրակի մարզի կանանց ձեռքով։ Գյումրու Ռիշկովիչ ճեմափողոցում կանանց տեղը քաղաքականությունում է ծերագրի շրջանակներում հայտարարված ենթադրաման շնորները հաղթող թիմերից մեկը իրականացրել է Շիրակի ձեռներեց կանայք ծրագիրը։ Ստեղծված թիմը մասնակիցների համար իրականացրել է նախնական պարապմունքներ, ինչպես գովազդել ապրանքանիշը և ինչպես հասանելի դարձնել ապրանքը հասարակությանը։ Ծրագրի վերջին փուլը ցուցահանդես վաճառքն է, նպատակը ներկայացված ապրանքատեսակները վաճառելը և շիրակցի կանանց շահույթ բերելն է։ Ծրագիրը ֆինանսավորել է կանանց իրավունքների տուն հասարակական կազմակերպությունը։ Մեկը Շիրակի ձեռներեց կանանց զորացման ծրագիրն է։ Ծրագիրը նպատակ ունի Շիրակի կին ձեռներեցներին ավելի զորացնելու, նախ սկզբում վերապատրաստումներին իրականացրել, այնուհետև այս ցուցահանդես վաճառքը։ Ցուցահանդես վաճառքի վաճառքում, ինչպես տեսնում եք, արդեն արկայն ձեռքի աշխատանքներ, կտավատի արտադրություն, ձեթի արտադրություն, անկողնային պարագաներ եւ այլն։ Ծրագիրը ֆինանսավորում է կանանց իրավունքների տուն հասարակական կազմակերպությունների կողմից։ Մեր ծրագրի շրջանակներում նախ վերապատրաստել են Շիրակի ձեռներեց կանանց ծրագիրը իրականացնող խմբերը։ Այնուհետև իրենք վերապատրաստել են այս կանանց, որպեսզի այս ամեն ինչը տեղի ունենա, որպեսզի հզորացնեն, այնուհետև այս ցուցանդես վաճառքով դեռ չեն ժամանակափակվելու, պիտի մեկ այլ կազմակերպությունների հետ համագործակցեն, փորձեն ինչ-որ համագործակցության եզրեր գտնել։ Նպատակը մեր Շիրակի ձեռներեց կանանց ավելի հասանելի դարձնել մեր հասարակությանը եւ խթանել նրանց աշխատանքի վաճառքին։ Ծրագիրը նաեւ օգնեց, այո, մենք տարբեր ցուցահանդեսների ենք մասնակցում Գյումրիում եւ Երևանում, բայց ծրագիրներ մի այդպես խթաներ, որ մենք կարողանայինք այսօր նույնպես մասնակցել։